պարզվել է, որ հանրային մեծ հնչեղություն ստացած այդ միջադեպի ակտիվ մասնակիցներից են 1996 թվականին ծնված նախկինում դատապարտված Մերուժան Վարուժանի Ոսկանյանը և 1979 թվականին ծնված Գոր Նորիկի Հակոբյանը։ Ես Գոր Հակոբյանը այսօր առողջության ռիզիկի ավտոբուսի մոտիկացել եմ, դրան նխտել եմ, որ բացեմ, կրոջս երեխային տեսնում, զղջում եմ նորացի համար, որդորում եմ ոչ մեկ չպինդում համար, շարժված բանը պայ ազետության տկեմ արել, թպեմ նրավորինս հետաքտում։